Նախքան նյութին անցնելը, կխնդրեմ բաժանորդագրվել մեր ալիքին։ Ռուս-թուրքական գոլ պատերազմ արցախյան գոտում, ուժերի նոր կուտակում, առաջին ԵՄ-ը գրում է, Թուրքիայի նախագահ Էրդողանը ստորագրել է թուրքական զորամիավորումներն Ադրբեջան ուղարկելու մասին որոշում, նախորդին դրա համար ստանալով խորհրդարանի հավանությունը, ինչ ծավալի մասին է խոսքը առայժմ պարզ չէ, սակայն պատերազմի դադարեցման մասին եռակողմ հայտնի համաձայնությունից հետո Էրդողանի այդ նախաձեռնությունը բավականին տարօրինակ է և դրանով հանդերձ առավել մեծ ուշադրության արժանի։ Ռուսաստանը այդ որոշումը համարում է Թուրքիայի և Ադրբեջանի ինքնիշխան իրավունքը, ինչպես նախորդին խոսում էր նաև այդ երկրի նախագահ Պուտինը։ Միաժամանակ, սակայն ուշագրավ է նաև Ռուսաստանի պարագան, որտեղ Պետդումայի վերին պալատը հավանության է արժանացրել Արցախ-ռուսական զորախումբ ուղարկելու որոշումը, որ եռակողմ համաձայնագրով նախատեսված է խաղապահ առաքելություն իրականացնելու համար։ Բանն այն է, որ Կրեմլի խոսնակ Պեսկովը ավելի վաղ հայտարարել էր, որ չկա Պետդումայի հավանության կարիք երկրի սահմանից դուրս զինուժ օգտագործելու համար։ Ըստ Պեսկովի, նախագահն այդ հնարավորությունը ստանում է դեռևս 2015 թվականին սահմանված իրավասությամբ։ Այդ դեպքում հարց է առաջանում, թե ինչու է խնդիրը այդուհանդերձ հայտնվել Պետդումայում, ինչու է Մոսկվան հարցը ներկայացրել Դաշնային խորհուրդ։ Դմիտրի Պեսկովն այդ հանգամանքը բացատրել է առաքելության մասշտաբից բխող անհրաժեշտությամբ։ Առջևում հնգամյա ժամկետ է, որը անհրաժեշտության դեպքում կարող է երկարաձգվել։ Հաշվի առնելով այդ առաքելության բավականին մասշտաբայնությունը և պատասխանատվությունը լրացուցիչ թույլտվություն պահանջեց այդ առաքելության համար, հայտնել է Կրեմլի խոսնակը։ Դա առնվազն նշանակում է, որ ռադարազմական ներկայությունն Արցախում լինելու է թերևս աճող։ Դա ըստ էության զարմանալի էլ չէ, հաշվի առնելով այն, որ Ռուսաստանը արցախյան գոտի մտել է խաղաղապահ առաքելության առիթով, սակայն նպատակներն անկասկած ունեն ավելի լայն ռազմավարական ռեգիոնալ բնույթ։ Ավելին, Ադրբեջանը աստիճանաբար սկսում են գիտակցել դա և խոսել, անգամ դժգոհել այդ առնչությամբ։ Ըստ ամենայնի, հենց այդ նկատառումով էլ իր ռազմական ներկայությունն Ադրբեջանում ավելացնում է Թուրքիան։ Եթե դա ռուս-թուրքական, այսպես ասած, փոխանակում չէ բաժանումների հստակ պայմանավորվածությամբ, ապա հակադրության նոր փուլ է, երբ կողմերը սկսում են ռազմական ներուժի ծավալի կուտակում։ Դա կնշանակի, որ Ռուսաստանն ու Թուրքիան արցախյան գոտում մտնում են ոչ սառը, ոչ տաք, այսպես ասած գոլ պատերազմի մի փուլ, երբ ուժեր են կուտակելու և սպասելու են հարմար պահի, դիմացինին թուլանալու, ռազմական և ռազմավարական նշանակության խնդիրներ լուծելու համար։